Ռուսաստանի ռազմատեխնիկական համագործակցության դաշնային ծառայության ղեկավար Դմիտրի Շուգայևը բանակ 2022 միջազգային համաժողովում հայտնել է, որ Թուրքիայի հետ ստորագրվել է Տրիումֆ անունով S-400 զենիթահրթիռային համակարգերի երկրորդ մարտկոցի մատակարարման պայմանագիր։ Պայմանագիրը նախատեսում է նաև համակարգերի առանձին բաղադրիչների արտադրության տեղայնացում, ասել է Պաշտոնյան։ Շուգայևը նշել է, որ Տրիումֆը եզակի համակարգ է և առայժմ ոչ մի պետություն չի կարողացել նման համակարգ ստեղծել։ Օգոստոսի 16-ի լուսաբացին Ղրիմի Ջանկոյսկի շրջանի Մայսկոյե բնակավայրի զորամասերից մեկի զինամթերքի ժամանակավոր պահպանության փլուզված հարթակի տարածքում հրդեհ է բռնկվել, հայտնել են տեղի իշխանությունները։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ զինապահեստում պայթյունների պատճառը եղել է դիվերսիան։ Գյուղից տարհանվել է մոտ 3000 բնակիչ։ Նշվում է, որ դեպքի հետևանքով տուժել է 2 մարդ։ Ռուսաստանի արտակարգ իրավիճակների նախարարությունից հայտնել են, որ կրակը տեղայնացվել է, շարունակվում են հրդեհաշիջման աշխատանքները։ Իսրայելի ռազմաօթային ուժերի 4 տակտիկական կործանիչներ առանց Սիրիայի օթային տարածք մուտք գործելու 8 կառավարվող հրթիռներով հարվածել են Սիրիայի Տարտուս և Դամասկոս նահանգներին, Սիրիայի հակաօթային պաշտպանությունը դրանցից 2-ը չեզոքացրել է։ Այդ մասին հայտնել է Սիրիայում հակամարտող կողմերի հաշտեսման ռուսական կենտրոնի ղեկավարի տեղակալ գեներալ-մայոր Օլեգ Եգորովը։ Նրա խոսքով ավիահարվածների հետևանքով Սիրիայի զինված ուժերի 3 զինծառայող զոհվել է, եւս 3-ը վիրավորվել։ Թեհրանը Եվրամիության է ուղարկել միջուկային գործարքի վերականգնման առաջարկության պատասխանը, այդ մասին հաղորդել է Ալ Ջազիրան, վկայակոչելով Իրանցի պաշտոնյային։ Ուղերձի բովանդակությունը դեռ չի բացահայտվել։ Իսնա գործակալության տվյալով իրանական կողմի պատասխանը փոխանցվել է Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության գերագույն ներկայացուցիչ Ժոզեփ Բորելին։ Նա օգոստոսի սկզբին ներկայացրել էր գործարքի վերականգնման իր նախագիծը։ Թեհրանն ակնկալում է Բրյուսելից պատասխան ստանալ 2 օրվա ընթացքում։ 2 շաբթի Իրանի արտաքին գործերի նախարար Հոսեյն Ամիր Աբդոլահյանը հայտարարել էր, որ Թեհրանը եվրոպական կողմի առաջարկություններին գրավոր պատասխանը Եվրամիությունից միջուկային գործարքի շուրջ բանակցությունների համակարգող Էնրիկե Մորային է փոխանցելու տեղական ժամանակով մինչև կեսգիշեր։ Ավելի վաղ The Wall Street Journal-ը հայտնել էր, որ Եվրամիության դիվանագետները կազմել են Իսլամական Հանրապետության հետ միջուկային գործարքի վերականգնման շուրջ փաստաթղթի ավարտուն տեքստի նախագիծը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Պաշտպանության նախարար Լոյդ Օստինը վարակվել է կորոնավիրուսով։ Նախարարն ինքնամեկուսացել է. «Ես թեթև ախտանիշներ ունեմ և հիվանդությունների վերահսկման ու կանխարգելման կենտրոնի պահանջներին համապատասխան հաջորդ 5 օրվա ընթացքում ինքնամեկուսացած կլինեմ», նշել է Օստինը։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարի խոսքով, չնայած հիվանդությանը, նա կշարունակի լիարժեք կատարել իր պարտականությունները և կաշխատի հեռավար։ Դավիթ Մուրադյան, Լուրեր։